Մեր տղաները նաև ըմբոման որ 4 ադրբեջանցիների ուղարկել են այն աշխար Միքայել Բադալյան ազատագրում շարժման ղեկավար Միքայել Բադալյանը Telegram-յան իր ալիքում գրել է այսօր խոսելան Վարդենիսի ուղությամբ ծառայություն իրականացնող կոմբատներից մեկի հետ 3 առաջինը գրակը բացել են հենց ադրբեջանցիները որոնք գրակել են մեր տեխնիկայի ուղությամբ ընդ որում Ինչպես արդեն նշել եմ, գրակը շփման գծի ողջ երկայնքով է եղել։ Պատասխանը այնքան ուժգին է եղել, որ թշնամին ակնհայտորեն չեր սպասում, Արա Ոտյան Կապանում, այս አልբանական լրատվականի ելևույթներից մեկն էլ Կապանի կենտրոնում ինց հանդիպեց, թե բա ինչ կասեք, ասի լեսի աղջիկ ջան, Հայկ Թորոյանի ուշագրավ գրառումը։ Հայկ Թորոյանը Facebook-յան իր ջում գրում է. Արա Ոտյան Կապանում էս አልբանական լրատվականի ելևույթներից մեկն էլ Կապանի կենտրոնում ինց հանդիպեց, թե բա ինչ կասեք, ինչ ապագա կա, երբ Կապանի ճանապարհը փակի ասացի լ씨 աղջիկ ջան նախոր բանունն ամասելու իմ աուդիտորիան մի քանի տասնյակ անգամ ձեր լեդերտվականից շատ է կմիանամ ուղիղ եթեր կասեմ իսկ այն որ ասում եք կապանի ճանապարհը փակա ասի կարող է երկնքից պարաշուտով է ցիջել ու արհամարելով առ շարժվեցի առաջ հետ դրություն Սիրելի հայրենակիցներ, այո, አልբանական լրատվականները իրենց պրովոկատոր լրագրողներով այցելել են Կապան եւ հատուկ պատվերով փորձում են մանիպուլյացնել հայ հանրությանը։ Իրականում Սյունիքի մարզի եւ հենց Կապան քաղաքի բնակիչները իրավիճակին գրեթե 100% տիրապետում են եւ հասկանում են, որ այն խնդիրները, որոնք առաջացել են, ի սահմանում դրանք ոչ թե 1 կամ 3 տարվա ընթացքում են առաջացել, այլ verչին 30 տարվա, երբ 1994 թվականին Թուրքսալջուկներին հայերը ջախջախի պարտության մատնեցին քանզի այն ժամանակ մարդկային ուժով էր պատերազմը ապա 1994 թվականից հետո նրանք օրոգիշեր 30 տարի զինվեցին իսկ հայաստանում մտածում էին որդե ռուս ցարը սպիտակ թուրքը մեծ կապշտբանի եբսեվ թուրքը փորձի այդ զինված զինտեխնիկայով կրակբացի հայերի վրա ուստի լիսկաները վահե հակոբյաններն ու አልբանացիները դրանց երկիրը ներսից մսխում էին այնպես որ ալբանական լրատվամիջոցներին արհամարակ մեր ապագան արժեում է եւ նախքին սխալները չպետք է կրկնենք միասնական ուժերով պետք է 탈անջիներին գրողի ծոցը ուղարկենք եւ նրանց կապիտալը բռնագրավելով կառուցենք եւ հզորացնենք մեր երկիրը Քոչարյանին սատարող լրատվանյութերից մեկը Երևան Today-ն է Փայլակ Ուրոսիան իր Facebook-յան էջում գրում է Չգիտես ինչու երբ մեր ազգը մի բրոնց կի դառնում, շատ կարճ ժամանակ հետո պարակտվում է։ Կարծում եմ դա նրանից է, որ մենք երբևէ չենք կարևորել մեր dardն ու ցավը, որը պետք է միասնաբար հաղթահարել։ Մեր սխալն ների պատճառով է, որ ազգիտականքը հանդես է գալիս կեղծ երենասիրական կոչերով եւ սադրանքներով, նպատակ ունենալով երկրում ստեղծել անարխիա եւ նոր հակամարտություններ հրահրելու միջոցով երկիրը ներքաշել պատերազմի մեջ որպեսի կարողանան կոչել իրենց հանցագործությունները հանց այսօր նրանք Արցախի ղորձոնով ուզում են ել ավելի խորացնել ժողովրդի պարակտումը որը հղի է լուրջ հատevանքներով Արցախի ղովուրթը պետք է հասկանա եւ չգնաս այդանքների իհի թե ովքեր են եղել այդ սադրիչ զինվորի հացգողացողները հայրենասիրության մեծ դիտակցումով Արցախի ղովուրթը պետք է վերադառնա իր ցննդավայր այսօր Արցախը հզորացնելը պետք եւ ձեր կարիքը նա շատ է զգում ժողովուրդ ջան Նոեմբերի 14-ին Կապանում տեղի է ունեցել Տեղական ինքնակառավարման մարմիններ ընդդrunություններ, որտեղ մեր ժողովրդի դեմ պայքարում է Ղարաբաղյան կլանին Մասկազմոխ ներիքին խուժանը ուստի ես կոչ եմ անում Կապանի արժանապատիվ քաղաքացուն, որպեսին նա մերժի Ղարաբաղի բարբարոս կլանին։ Ես վստահ եմ, որ մենք Կապանի ժողովրդի հետ սկիզբ կդնենք պատմության աղբամանների կափարիչների փակման արարողությունը։ Եղեք առողջ։ Մենք ժողովուրդն ենք՝ մեր երկրի նտամիքին, որը ինձ ընտրել էր որ մեքենան վերցնեմ, ինքը կարգավորի ամեն ինչ։ Տիկին աննային թող համբերություն լինի, հոբարի շիրիմինэл թող լույսիչնի, խոնարվում եմ բոլորի առաջ։ Ժողովուրդ ջան, գրել եմ բոլորի տանունները։ Եթե մոռացել եմ բոլորըդ, կակիմ սրտում եք։ Այդ 5000 դրուղը հեշտ չէ նայել ու գրել ինձl հստացեք։ ժանետին, արաքսին, վիկտորին, որ անունները, որ երկու անգամ եմ կարդում, դրանք երկու անգամ կան այդ անունները։ Աննային, Սյուզին, Հակորին, Արշակին, Վիոլետին, Էդվինին։ Էդվինը շատ մեծ աշխատանքներ է տարած, շատ-շատ շնորհակալ ենք։ Ու բոլորն են տարի իհարկե ժողովություն դնելու խնդիր չկա։ Ես ինքս այն ինչ որ ասում կասեմ, ես չեմ ուզումնք <table> սխալաբաց որ շանակեցի։ Արմենուհում Լիլիկին Աղավնուն Մարգարիտային, Մարգարիտան ծիրելի հայենակիցներ չեմ տեսել դեմքով մարգարիտա Խուրիկը պատերազմից առաջին Օրվանից թե երբ չեմ հիշում senz ոնց որ առաջին Օրվանից ոչեվ 1 տարիի Ուղիղ 1 ամիս անդադար աճացել ոչ է ոչինչ չխոսածել, չշփվել հետս, միշտ ասել է լավ եղին Ռուստամ, գումար եմ ուղարկել կստանաս։ Մարգարիտա ջան շատ շնորհակալ եմ։ Լինես արող շքոնտանիքի հետ են ինչ որ պատասխացել ես ու ուղարկելա միայն ու միայն անհատական ինձ։ Էն ինչ որ որ պատասխացել ես ողջեր բանից իմ իմ ու իմ ընտանիքի համար ես շատ-շատ շնորհակալ եմ Մարգարիտա ջան քեզանից առողջ լինես ես քես սիրում եմ հարգում եմ ու բոլորիկ գայանեին նույնպես Ալիսային նույնպես Սուսաննային նույնպես Դավիթին նույնպես Հասմիկին նույնպես, նույնպես շնորհակալ ենք Արտյոմին գետային ռուբիկին Արուսյակին աղավնին Հայդին հայր aggregate-ը տենցել գրելեմ հայրին Էստեր գրել Խուրիկին երկար ժամանակ աննած աԵղել եմ փողքին ածնենք մյուս edge-ին վանին Սարգսինանին բոլորին քաջ առողջություն Մեր Հայաստանի հանրապետության բնակիչ ցին Արագածոտնի մարզի Աղարակ գյուղի Շինանյութի խանութի տնօրինունը եւ ողջ ազնակազմից նույնպես շնորհակալ եմ Արման ջան Նորիկո պար ջան բոլորից էլ շատ շնորհակալ եմ եւ ինձ խնդրելա չեմ իմանում որ գյուղի բնակիչ Dianna Markosyan, ha, Dianna Markosyan-ը, որ ես ինքս շնորհակալություն հայտնեմ Արագածոտնի մարզի Աղարակ գյուղի Շենօջախ ռեստորանի տնօրինունից։ Զինվորի չեմ իշում։ Կնո